Խնդրեմ, պարոն Մանուկյան, կարող եք սկսել։ Այս դալիճում առաջին անգամ եմ։ Կարճ ուղղակի ասեմ, այս քառօրյայում մի քանի շատ էլ նախագծեր չկային, որպեսզի պատկերացում կազմեք, թե իշխանությունը ինչպես է աշխատում եւ արդյունավետությունը։ Քառօրյան, որ տևում է 4 օր, եւ կառավարությունը պետք է օրենսդրական բազմաթիվ նախագծեր բերեր, քառօրյան ավարտեցինք 1.5 օրում, չհաշված Նիկոլ Փաշինյանի երեկվա ջղաձգումները։ Այն սովետի ժամանակ կար հնգամյակը 3 տարում։ Եվ այդպես արդյունավետությունն է չափվում այս կառավարության։ Վերջում, տարվա վերջում, դեկտեմբերի վերջին օրերին մեկ էլ հիշում եմ, որ տասնյակներով նախագծերի կարիք կա ու արտահերթերով փորձում են իրենց անգործունակությունը հիմնավորել։ Դա էլ կառավարության գնահատականն է, թեև իրանք կարծում են, որ իրանք արժանի են բազմամիլիոնանոց պարգևավճարների։ Երկու փոքր նախագծերի հետ կապված, մեկ հունվարի 27-ը հանուն հայրենիքի նահատակվածների հիշատակի խոնարհումի օր հայտարարելուն, Հայաստան խմբակցությունը այդ հարցով տևական ժամանակ նախաձեռնության հեղինակների հետ աշխատել էր։ Գաղափարին կողմ լինելով առաջարկում ենք, որ օրը տեղափոխվի, որովհետև ինքը ոչինչ չխորհրդանշող օր էր մեկ, եւ երկրորդը նախորդում էր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման տոնական օրվան եւ հաշվի առնելով, որ վերջին տարիներին ոչ այդքան էլ տոնական ստվերոտ էր նշել իշխանությունները մեր զինված ուժերի, մեր հայոց բանակի կազմավորման օրը, շատ ավելի կստվեր էր դա։ Եղավ մի պահ, որ նախագծի հեղինակներից Ռուբեն Ռուբինյանը բանակցությունների մեջ էր մեր գործընկերոջ հետ, Արծվիկ Մինասյանին, նույնիսկ գաղափար կար Սուրբ Խաչվերաց տոնի հաջորդ օրը, որը նաև մեռելոց է, որը սեպտեմբեր ամսին է եւ ինչ որ առումով նաև կասոցացվեր սեպտեմբեր ամսին 20 թվականի, 23 թվականի ռազմական ողբերգական դեպքերի հետ, բայց քաղաքական մեծամասնությունը դեմ էր արտահայտվում ու փորձեց մանիպուլացնել։ Եվ կրկնում եմ, որ մենք ընդունում էինք այդ գաղափարը եւ շատ վաղուց հասունացած գաղափարը ու վերջինը մի եւս փաստ, որ որպես ձեր նախկին գործընկեր եմ ասում, սիրում եմ ես փաստերը միշտ իրար կողքի դնել ու խորհուրդ կտամ բոլորիդ, բոլոր փաստերը իրար կողքի դնելուց հետո եզրակացության գալ։ 24 թվականին այս նախագիծը եղել է Գեղամ Նազարյանի հեղինակմամբ։ Հանձնաժողովի նիստում Գեղամ Նազարյանը նախագիծը ներկայացրել է, սեպտեմբերի 27-ը հայտարարել հիշատակի օր։ Մեր գործընկերներից որոշները նաև ի աջակցություն Գեղամի մասնակցում են այդ նիստին։ Կառավարությունը ձեռնպահ էր, դեմ էր արտահայտվել այդ օրվան եւ առաջարկել էր դե մեկա բանակի օրը նշվում է, այցելում ենք նահատակներին, ինչին ի պատասխան Գեղամ Նազարյանը վրդովել էր, որ պետք չի ողջերին եւ նահատակներին խառնել իրար եւ դրա համար այդ ժամանակ նախագիծը 2 ամսով հետ քաշեց, չգիտեմ ինչ էր փոխվել նրա մոտեցումներում, որ հիմա համաձայնվել է եւ հունվարի 27-ը նշվելու է նահատակների օր։ Դեպ այդտեղ մի եւս փաստարկ, որ բերում է նախագծի հեղինակները, թե հիշելու ենք բոլոր նահատակներին, չգիտեմ, Վարդան Մամիկոնյանից, Տիգրան Մեծից սկսած, պետք է հիշեցնեմ, որ Վարդանանց տոնը ամեն փետրվար երկրորդ ուրբաթ օրը հայ ժողովուրդը արդեն հարյուրամյակներ նշում է սրբադասված Վարդանանց նահատակների օր։ Սարդարապատի հերոսներին բոլորը հիշում են մայիսի 28-ին Սարդարապատի եւ Առաջին Հանրապետության օր, բայց ցավոք սրտի անցնող տարի սեպտեմբեր 27-ը իմիջիայլոց են հիշում բոլորը պետական քարոզչական համակարգում, ավելի խայտառակ էր մեր պաշտպանության նախարարությունը, խայտառակ ուղղակի, որի պաշտոնական զինուժ ծրագիրը սեպտեմբեր 13-ին եթեր մտնելով մի բառ չի ասում, որ 22 թվականին ադրբեջանական ագրեսիայի հետևանքով զոհվել են հայոց զինված ուժերի 225 ծառայող, որոնք իրենց պարտքն են կատարում։ Դրանից հետո ճամարտակել բամ ենք, զոհերի հիշատակը հարգում ենք, այդպես են հարգում, ուղղակի ջնջելով։ Ջնջելով Պաշտպանության նախարարության կայքից Արցախյան ազատամարտ, հայոց զինված ուժերի կազմավորման պատմություն, ջնջելով նախագահի աշխատակազմի կայքից Արցախյան ընդհանրապես թղթածրար, ջնջելով գլխավոր դատախազությունի Ցյան կայքի, Սումգայիթի կոտորածների, Բաքվի կոտորածների այդ ամբողջ թղթածրարը, որ տարիներով հայ իրավաբանները, փաստաբանները, հասարակական գործիչները հավաքել են, ջնջելով արտաքին գործերի նախարարության կայքից Արցախյան բանակցությունների հետ կապված հսկայական թղթածրար։ Այդպես են հիշում եւ այդ ուրացության ամեն վերջին կաթիլն էլ երևի թե Դավոսում երեք-չորս օրը Հայաստանի նախագահ ներկայացող Վահագն Խաչատրյանի վիզը ծռած Ալիևին գովերքելն ու ներողություն խնդրելն էր, այսքանը։ Հանրային ռադիո, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Հարցս ուղղել եմ նաև Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին։ Թրամփը Իրանի հետ գործակցող երկրների համար 25% մաքսատուրք է սահմանել։ Ինչպես եք պատկերացնում սրա ազդեցությունը Հայաստանի վրա։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից ասեցին, որ այս խնդիրը կարող է լուծվել Հայաստանի բալանսավորված քաղաքականության արդյունքում, եւ նաև Եվրոպայի խորհուրդը նոր զեկույց է հրապարակել, որտեղ անդրադարձել է Հայաստանում աշխատանքային իրավունքների հետ կապված խնդիրների եւ բազմաթիվ խնդիրներ եւ անհամապատասխանություններ է արձանագրել բոլոր կետերով։ Ես կխնդրեմ նաև ձեր ընդհանուր մեկնաբանությունը եւ կարծիքը սրա մասին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ինչ վերաբերում է 25%-անոցի, 25% տուրքերին, նայեք, իրականում բալանսավորված քաղաքականություն չի, բալանսավորված քաղաքականության հետ կապ չունի։ Իրականում պետք է ընդունենք իրողություններ։ Աշխարհը այլևս այն չափանիշներով ու արժեչափերով, որ գործել է, եւ այն կլիշեները, որով Միացյալ Նահանգների հեգեմոնիան տարիներ շարունակ եղել է, եւ այս իշխանությունները, որ մտածում են, որ մեր երկրի անվտանգության գլխավոր երաշխավորությունը ժողովրդավարությունը իբր թե դրանով աշխարհում ճակատը բաց կներկայանան, այլևս այդպես չէ։ Ես խորհուրդ կտամ ընթերցել, մի երկու օր առաջ է կարծեմ եղել, Դավոսում Կանադայի վարչապետի ելույթը։ Լուրջ քաղաքական գնահատականներով ելույթ աշխարհում այսօր տեղի ունեցող զարգացումները, որտեղ օրենքները այլևս չկան։ Ինչ վերաբերվում է, դա դեռ վերջնական չի, որովհետև այդ լարվածությունը, վերիվարումները Միացյալ Նահանգների եւ Իրանի մեջ պարբերաբար են կրկնում։ Աշխատանքի իրավունք։ Շատ շնորհակալ եմ այդ հարցի համար, շատ լսում էի բրիֆինգը, շատ կարևոր էր, որ նման հատկապես հարցերին մեր, այսպես ասեմ, չորրորդ իշխանություն ուշադրություն դարձնի։ Դες ուղղակի շատ կարճ ասեմ, որ Դաշնակցությունը ժամանակին հիմնադրել էր Հրայր Մարուխյան հիմնադրամ, եւ տարիներ շարունակ այդ հիմնադրամում գործում էր աշխատանքի իրավունքների պաշտպանության գրասենյակ, որը հիմա էլ է գործում։ Դες ասեմ, որ հարյուրավոր իրավունքների ոտնահարման դեպքեր էր, որ արձանագրում էր, եւ փաստաբանները, որոնք ծառայություն էին մատուցում, բազմաթիվ մեր հայրենակիցների իրավունքները հետո դատարաններում էին պաշտպանում ու շատերը նաև այդ իրավունքները շահել են։ Գիտեք, ինքը շատ խորքային է, հատկապես ինձ համար, որպես դաշնակցական, որպես սոցիալիստ մարդու համար, որովհետև համատարած ոտնահարում է իրավունքների, համատարած ոտնահարում, ամեն քայլափոխի է։ Մենք միգուցե չէինք էլ նկատում, միգուցե այս օրերին, որ բոլորս դժգոհում ենք, որ Երևանի քաղաքապետարանը վատ է աշխատում եւ իրոք վատ է աշխատում, մայթերը սառցակալած են եւ այլն, մենք չենք էլ նկատում, որ այսպես ասեմ, այդ PR-ի համար սառնամանիքին ցանկացած ժամի քաղաքապետարանը շատ ցածր վարձատրվող հարյուրավոր մեր հայրենակիցների այդ սանիտարա մաքրության այդ ծառայության հանում է այդ սառնամանիքին փողոցները, նկարում է, որպեսզի ցույց տա, թե ինչպիսի ջանասիրությամբ է քաղաքապետարանը մաքրում Երևանի փողոցները։ Եվ բոլոր ոլորտներում է, այսինքն վարձատրությունից սկսած, պարզ աշխատանքային ժամեր, հազար ու մի տեսակ խնդիրներ, եւ այստեղ կուզեմ մի հատ կարևոր մի բան, որ զեկուցում վստահաբար չկա, բայց կուզեմ մի աշխատանքային իրավունքի եւ ընդհանրապես իրավունքների ոտնահարման մի այլ աղմկահարույց փաստ ասեմ։ Խոսքը վերաբերում է պետական համակարգի աշխատողներին, խոսքը վերաբերում է կրթական հաստատությունների, առողջապահական հաստատությունների աշխատողներին, խոսքը վերաբերում է ոստիկանության հազարավոր ծառայողների, որոնց լոկ Փաշինյանի կամակորության համար ամեն կիրակի հանում գցում են փողոցները, ամեն կիրակի այս համայնքից այն համայնք տանում են կեղծ պատարագների։ Մարդիկ շաբաթներով հանգստյան օրից զրկվում են, որովհետև պետք է բավարարեն Նիկոլ Փաշինյանի անձնական քինախնդրությունները։ Նայեք, շատերդ քաղաքի կենտրոնում եք աշխատում ձեր խմբագրությունները։ Մի հատ կառավարության երկու մասնաշենքերի միջև այդ այգում նայեք ամեն օր 24 ժամ տասնյակ հարյուրավոր ոստիկաններ սոված ծարավ նստած են։ Հիմա միգուցե հավելավճար են տալիս նրան, բայց կրկնում եմ, 24 ժամ հարյուրավոր ոստիկաններ սոված ծարավ նստած են։ Իհարկե ուժային համակարգում արմիությունների իրավունքները շատ ավելի սահմանափակ են, բայց կրկնում եմ, փաստեր են, որ հատիկ-հատիկ միգուցե մենք առօրյա մեր կյանքում չենք նկատում, բայց դրանց հանրագումարն է, որ ի վերջո Հայաստանը սոցիալական պետություն է, սահմանադրական նորմը իրականության հետ կապ չունի։ Ֆակտոր։